Հարգելի հեռուստադիտողներ, Եվրոմեդիայի տաղավարում այսօր հյուրընկալել են քաղաքագետ Հայկ Մարտիրոսյանին։ Շնորհակալ եմ, պարոն Մարտիրոսյան, մեր հրավերը ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Մարտիրոսյան, Նիկոլ Փաշինյանը ժամանակ է տվել կաթողիկոսին, ասում է պետք է հեռանաս։ Ու իշխանություններն էլ իրենց հայտարարություններով հստակ ակնարկում են, որ եթե չհեռանա, ապա կտրուկ գործողություններ են հետևելու, այսքան բռնի է ամենը տեղի ունենալու։ Ասում են անխուսափելի է նրա հեռացումը, նախ օրերին էլ Ալեն Սիմոնյանն ասաց, ընդհանրապես դա ժամանակի հարց է։ Այսպիսով մենք մեր առջև օրինակ ունենք, թե օրեր առաջ ինչ Մայրաթոռում ինչ տեղի ունեցավ, ԱԾԱ-ականները մտել էին այնտեղ ինչ գործողություններին իրականացնում ու հոգևոր Միքայել Սրբազանին կալանավորեցին։ Այս ամենը հաշվի առնելով ինչ զարգացումներ են հնարավոր ու իշխանությունները ինչ տարբերակ են ըստ ձեզ, ինչ տարբերակով են հասնելու իրենց այդ նպատակին։ Նախ լինելու է թե չի լինելու, հեռանալու է թե չի հեռանալու, իհարկե հեռանալու է այս կաթողիկոսը։ Ինչու է հեռանալու, որովհետև առաջին հերթին ունի խոցելի տեղեր, ինքը խոցելի կերպար է այլևս շատ վաղուց եւ հատկապես հիմա իրեն նաեւ արհեստական քարոզարշավներով դարձրեցին շատ ավելի խոցելի եւ երկրորդ հերթին, որովհետեւ այդպես է ուզում իշխանությունը։ Հայաստանը բռնապետություն է, Հայաստանը բռնատիրական պետություն է եւ այստեղ որևէ կասկած այլևս լինել չի կարող եւ բռնատիրության պայմաններում չի կարող իշխանությանը հակառակ գնացող որևէ գործիչ, որը հայտնվել է իշխանության սևեռվածության եւ բևեռվածության ուշադրության կենտրոնում, խուսափել իշխանության կամքից։ Հետևաբար այս կաթողիկոսը հեռանալու է։ Նկատի ունենանք նաեւ, որ ըստ շատերի եւ այդ թվում նաեւ իմ լուրջ կասկածների այս արշավը ուղղորդվում է Բաքվից։ Հետևաբար սա շատ կարևոր գործոն է Հայաստանի ռեժիմի համար եւ այդ գործոնի նպատակին իրենք պիտի հասնեն։ Ինչ մեթոդներով դա կիրականացվի, շատ դժվար է ասել։ Ես չեմ բացառում, որ մի օր տեսանյութեր հրապարակեն, ամենևին չեմ բացառում այս կաթողիկոսի մասնակցությամբ։ Չեմ բացառում, որ քրեական գործ կհարուցվի, որովհետեւ ֆինանսապես շատ շատերը ենթադրում են, որ ամեն ինչ չի մեղմ ասած, որ կարող է մաքուր լինել Մայրաթոռում, որովհետև ըստ էության, ինչպես շատերն են կասկածում, կաթողիկոսը միահեծան կառավարում է տասնյակ տարիներ ամբողջ ֆինանսական հոսքերը եւ ամենևին դժվար չի լինի այս իշխանության համար, եթե ցանկանան մի քրեական գործ ստեղծեն եւ դա օգտագործեն կաթողիկոսի դեմ, հետո ուղարկեն ձերբակալելու։ Բայց կարծում եմ, որ նայելով թե ինչպես հանգիստ սա հանձնեց Բագրատ arczepiskopos-ին եւ որքան ավելի հանգիստ հանձնեց Միքայել Աջապահյանին, կարծում եմ, որ իրեն էլ կհանձնեն եւ ինքն էլ կհանձնվի։ Պարոն Մարտիրոսյան, նշում եք, ոնց հանգստությամբ հանձնեց, բայց դրա այլընտրանքը նոր բախումներ են, այնտեղ մեծ թվով մարդիկ կային հավաքված ու ոստիկանների թիվը ինքներդ եք տեսել։ Եթե այդ ամենը չլիներ, ապա բախում ու հնարավոր է նաեւ այնտեղ այլ արյուն անգամ, այսպես ասած, բախումներ լինեն։ Չէ, արյուն չէր լինի։ Ես ամենևին բախումների կողմնակից չեմ եւ երբեւե չեմ քարոզի բախումների օգտին, բայց եթե գալիս են ձերբակալելու, պիտի ձերբակալեն, տանեն։ Այսինքն եւ Միքայել Աջապահյանը ինքը ասում էր եւ մյուսներն էլ էին ասում, հետո լրատվամիջոցներով էլ, որ եթե հիշեցի, կարծեմ փաստաբաններ ասում, փաստաբանների պալատի նախագահան չէ, որ եթե ցերեկը չանեին, գիշերն էին գալու, երբ դիմադրություն չէր լինելու։ Այո, բայց դա է խնդիրը, թող գան, թող տանեն։ Պարտադիր չի, որ դու անպայման այդպես բաներ անես, բայց մի բան է, երբ գալիս են քեզ տանում են, այդ թվում եւ ինչպես իրենք էին ասում Գյումրի գնալուց ճանապարհին պարկեցնում են եւ դա նկարվում է, եւ դա հասարակական ռեզոնանս է առաջացնում եւ դա միջազգային ծածկույթ է ապահովում, թե ինչպես են գործող arczepiskopos-ին թե մի առաջնորդին պարկեցնում գետնին, մի բան է, երբ դու վեր ես կենում, ձեռքերդ վերև պարզած քայլելով գնում եւ հանձնվում ես։ Բայց ինչ են այդ դեպքում մարդիկ պաշտպանում եւ ցանկացել են խուսափել տհաճ ու ստորացուցիչ տեսարաններից, այսինքն ստորացիչ չէր գնալ հանձնվելը, իմ կարծիքով գնալ հանձնվելը ավելի ստորացիչ է։ Տեսեք, եթե պարզ ինչ որ մեկին կամ միջին մասշտաբի կամ անգամ միջինից բարձր մասշտաբի քաղաքական գործ չի կամ չգիտեմ պաշտոնյայի եւ այլն փորձում են ձերբակալել, ինքը վեր կգնա հանձնվի, լրիվ նորմալ է։
այստեղ չկա այս նյուանսը, չկա խորքայնությունը խնդրի, բայց այստեղ մենք գործ ունենք հայ առաքելական եկեղեցու թեմակալ առաջնորդի հետ, arczepiskopos-ի հետ, որը եթե ուզում էր անհամաձայնություն ցույց տալ ռեժիմի հետ, գոնե ինքը իր ոտքով չպիտի գնար հանձնվեր։ Այսինքն ես հասկանում եմ, որ այս հասարակության մեջ այս բաները չկան, չեն հասկանում, չեն պատկերացնում, միանգամից թեմա լինի հանձնվեն, հանձնվելու մանյակություն կա մեր մեջ։ Այսինքն անմիջապես հանձնվում են։ Եվ հանկարծ սա չլինի, հանկարծ նա չլինի, հետո ինչ թող գային, մի հատ էլ թող ծեծեին, մի հատ էլ թող պարկեսեին, դա թող նկարվեր, թող հայտնվեր հանրության դատի առջև եւ տեսնեինք թե ինչ է լինելու, մարդկանց արձագանքը էլի բան չէ լինի, բայց այն լինելու։ Այս մենք տեսանք թե այրատում ինչ է։ Ոչինչ չի լինում, իհարկե Արցախը հանձնելուց հետո երբ ոչինչ չեղավ, էլի ոչինչ չի լինելու։ Երևանն էլ վերցնեն, էլի ոչինչ չի լինելու։ Հանգիստ գնալու են։ Դա չի խնդիրը, բայց դու ցույց ես տալիս դրանով ռեժիմի դեմքը։ Դու ցույց ես տալիս դրանով, որ դու համաձայն ես նրա հետ։ Սրանով Աջապահյանը եւ նրան դրթող կաթողիկոսը եւ այդ երկու իրավաբանները, եթե իրենք են դրթել։ Ինչ է ստացվում։ Ստացվում է, որ իրենք համագործակցեցին ռեժիմի հետ եւ լեգիտիմացրեցին այդ մեղադրանքները։ Այսինքն ինքը ընդունեց, որ մեղադրանքները ճիշտ են, գնաց իր ոտքով, որպեսզի ապացուցի, որ այդպես չի։ Չէ, թող գային տանեին, որը մեկը չի ասում պիտի չթողնեին, որ տանեին։ Եկել էին, թող տանեին, թե ժողովուրդը ինչ էր անում, դա էլ ժողովրդի խնդիրն է։ Բայց երբ դու քո ոտքով գնում կամավոր, ես ասում եմ, դա կարող է անել սորական քաղաքացին, դա կարող է անել հայտնի մեկը, դա կարող է անել հայտնիից մի քիչ ավելի բարձր հայտնիություն ունեցող մեկը, վեր կանա, գնա հանձնվի, նորմալ է։ Բայց եթե դա անում է այսպիսի պարագայում, այսպիսի կոնֆլիկտի մեջ գտնվող եկեղեցու առաջնորդներից մեկը, դա նշանակում է եկեղեցին ծնկի բերել եւ հանձնվողականությունը մտցնել ներս։ Հիմա եթե գան սրան տանելու, կաթողիկոսին տանելու, կտանեն հանգիստ արդեն, կամ ինքը կգնա։ Այսինքն չկա այլևս դիմադրություն, դիմադրությունը կոտրվում է։ Եվ դիմադրությունը պարտադիր չի Պարիս պահելով լինի։ Դիմադրությունը նաև քո ոտքով չգնալու մեջ է։ Եկել են քեզ տանելու, չէ՞։ Չեն զանգել ասել խնդրում ենք եկեք մեր մոտ։ Եկել են քեզ տանելու, թող տանեն։ Բայց դու քո ոտքով քեզ չեն թողնում որ դու գնաս, դու պայքարում ես հանձնվելու համար, հա, ճիշտ հասարակության պես։ Այս հասարակությունը պայքարում էր, որպեսզի Արցախը հանձնվեր, Արցախը հանձնվեց։ Այս հասարակությունը պայքարում է, որպեսզի գնա այն ուղով, որով գնում է եւ գնում է այդ ուղով։ Նույն բանը մենք տեսնում ենք անհատների մակարդակով։ Անկամ այնպիսի եկեղեցական միջավայրում եզակիորեն մտածողություն ունեցող եւ մտածող մարդու պարագայում, ինչպիսին Միքայել Աջապահյանն է։ Եվ ինքը անգամ չկարողացավ կաթողիկոսին ասի, որ ինչ ես անում, ինչ ես դրթում ինձ գնալու, այսինքն այստեղ իմ անձի հարցը չի, հա գալու են տանեն, ես գիտեմ։ Փաստաբանները պնդեցին, որ կաթողիկոսի եւ որևէ մեկը որևէ միջամտություն չի ունեցել, նա իր կամ Փաստաբանները ինչ ասես կարող են ասել, դրա համար էլ նրանք փաստաբան են։ Հատկապես այս փաստաբանները, ես չգիտեմ ընդհանրապես իրենց ինչ գործներ էսպիսի որոշման մեջ մասնակցել է կամ ասել է դրթել են, չեն դրթել։ Պարոն Մարտիրոսյան, ըստ ձեզ, իշխանությունները իսկապես կոմպրոմատներ ունեն կաթողիկոսի դեմ, ինչպես իրենք հաճախ ակնարկում են, թե ընդհանրապես սրանով շանտաժ են անում, որ տեսեք, եթե չհեռանաս։ Չէ, ես կարծում եմ, որ իրոք ունեն։ Ես կարծում եմ, որ իրոք ունեն եւ կաթողիկոսի լռությունը կայանում է դրա ապացույցն է լավագույն։ Եթե չլիներ, վեր կկենար, կասեր դե ցույց տվեք։ Ես ես ասեմ, կանել ինքը պիտի վեր կենար, ասեր ցույց տվեք, խնդիր չկա։ Այս մարդը պիտի բան աներ, գործողություն կատարեր որևէ, քաղաքական քայլ պիտի աներ։ Այս մարդը նստել է տեղում, հանձնում է իր եպիսկոպոսներին, դրանով ժամանակ է շահում իր կարծիքով, մի քանի օր էսկոմ, մի քանի շաբաթ էսկոմ կամ այնկոմ, լրիվ Թումանյանի կկվի պատմությունն է։ Այսինքն կկու հիմար կկու, քանի ձակ ունես դու։ Բոլոր ձակերին տալիս է, եւ վերջում իրեն են տանել։ Ինքը կարծում է, որ ինքը մնալու է, չէ։ Եթե սպասում է Մոսկվայից Դաբրոյի, էլի չի մնալու։ Այսինքն արդեն ակնհայտ է, որ Մոսկվան իրեն հանձնել է, որ Մոսկվային ինքը հետաքրքիր չէ։ Իդեպ այստեղ, քանի որ խոսացիք արձագանքի մասին, հիշում ենք Լավրովի հայտարարությունը, ինչպես արձագանքեց այս իրադարձություններին, ու նաև այստեղ զուգահեռ, որ սա իշխանությունները համարեցին հստակ միջամտություն ներքին գործերին, բայց մյուս կողմից էլ ընդհանրապես դրանից օրեր առաջ Մակրոնն էր աջակցություն հայտնել, բայց սա չդիտարկվեց որևէ միջամտություն։ Այսինքն այստեղ հակասություններ են, հա, մի կողմից իշխանությունները ռուսական կողմի հայտարարությունը միջամտություն են համարում, բայց երբ որ Մակրոնը աջակցություն է հայտնում եկեղեցու գործերին, սա որևէ միջամտություն, որևէ արձագանք չեն տալիս այս ամենը։ Նախ ես չգիտեմ, թե ինչ է զեկուցվել նախագահ Մակրոնին,
ամեն դեպքում կարծում եմ, որ ենթադրում եմ, որ ամբողջական պատկերը դժվար թե նախագահին մատուցված լինի եւ չգիտեմ ինչի չի մատուցվել, միգուցե ուղղակի པարզ թերացում է ինչպիսին լինում է մեծ քաղաքականության մեջ, կարող են եւ տեսականորեն այլ խնդիրներ նույնպես լինել։ Իմ սուբյեկտիվ կարծիքն է, բայց այստեղ ես չի ուզենա անդրադառնալ իր արձագանքին, այստեղ շատ կարեւոր է իրավիճակը։ Իրավիճակը կարևոր չի անգամ թե այս կամ այն նախագահան ինչ է ասում, ինչ է միջամտում, ինչ չի միջամտում, կամ Լավրովը անգամ ինչ ասեց եւ ինչ չասեց։ Այստեղ կարևոր է մի բան. հայ եկեղեցին ինքը ոչինչ չի ասում։ Այդ ստից մտից հայտարարությունները ողորմելի հայտարարություններ, պաշտոնական հայտարարությունները ողորմելի են։ Քստմնելի, ստորակարճ հայտարարություններ են, վախվորած, վախկոտ, շատ տիպիկ հայտարարություններ են, այսպես ասեմ, տիպիկ։ Այդ հայտարարությունները մի կողմ թողնենք։ Որևէ իրական բան այս եկեղեցին չի անում։ Եկեղեցին չի անում ինքն իրեն պաշտպանելու համար։ Բայց ես չեմ ուզում այս մարդուն կամ իր շրջապատը նույնացնել եկեղեցու հետ, բայց ինքը նույնացրել է արդեն, ինքը փաստացիորեն իրեն սարքել է եկեղեցի, եկեղեցին սարքել է իրեն։ Հետևաբար իրեն կործանելով, իսկ ինքը կործանվող է, կործանվում է եկեղեցին։ Հիմա որ դուք ասում եք կան նյութեր թե չկան, անդրադառնամ հարցի հենց ամենասկզբին, ես կարծում եմ վստահ եմ որ կան։ Իմ կասկածները վստահության աստիճանի են հասնում։ Ենթադրենք կան, բայց իշխանությունների ինչ գործն է, որ իրենց լիազորությունները թողած հիմա Չէ, իհարկե իրենց գործը չի դա, իհարկե դա իրենց գործը չի։ Բայց քանի որ այս եկեղեցին չխառնվեց քաղաքականությանը, հիմա քաղաքականությունն է խառնվել եկեղեցին։ Դրա համար են իշխանություններն ասում են դուք քաղաքականության մեջ խառնվել եք։ Իշխանությունները ինչ ասես կարող են ասել, մենք երբանից ենք իշխանությունների ասածը լուրջ ընդունում։ Այս եկեղեցին չի խառնվել քաղաքականությանը, եկեղեցին գործել է հանցանք, հայ առաքելական եկեղեցին գործել է հանցանք հայ ժողովրդի դեմ։ Չի խառնվել երկրի ներքին կյանքին, երբ երկիրը հանձնվում էր։ Հայրենիքը հանձնում էր։ Հիմա երբ պետականության կորստյան գործընթաց է գնում իմ խորին համոզմամբ, այս եկեղեցին էլի ոչինչ չի անում։ Եվ այդ հանցանքի համար իրեն այդ process-ների բարոյական մեղավորները պատժում են։ Եթե եկեղեցին խառնվեր քաղաքականությանը իրապես, զբաղվեր իր իսկական կոչմամբ, որը քաղաքականությունն է, այս մասին հայերի մեջ չեն խոսում, որտեղ լվացվել է հասարակության ուղեղը, թե վա եկեղեցին եւ պետությունը առանձին այսպեսին բան չկա։ Սահմանադրություն։ Սա հետո ինչ սահմանադրությամբ առանձին է, բայց փաստացի առանձին չէ։ Փաստացի երբևէ առանձին չեն եղել։ Եվ կա փաստացի կարող են օրենքով, այո, կարող են օրինական ընթացակարգերով առանձին լինել եւ պիտի առանձին լինի, այո։ Բայց դրանից դուրս կա հասարակական հանրային կյանք։ Եվ այդտեղ որևէ արգելք չկա, որ այս եկեղեցին զբաղվի քաղաքականությամբ, բայց եկեղեցին Արքեպիսկոպոսը որպես տեխնացու առաջադրվեց շարժում ձևավորեց, ինչպես միջամտային։ Ասեմ ինչպես։ Կաթողիկոսը հայտարարեց եւ Մայրաթորը հայտարարեց, որ իրենք կապ չունեն այդ process-ի հետ։ Բագրատն ինքը 100 անգամ շեֆից վախենալով ասեց, որ ինքը սառեցնում է, որ ինքը կապ չունի եւ այդ սառեցումն էլ եղել է կաթողիկոսի նախաձեռնությունը։ Հերո, մեզնից հերո, մենք չզբաղվենք։ Հիմա եկել են քանդում են եկեղեցին, զբաղվում են, էլի չի զբաղվում։ Այս կաթողիկոսը քաղցկեղի պես կերավ էս եկեղեցին։ Պարոն Մարտիրոսյան, իշխանությունները տեսանյութեր են հրապարակում, քանի որ խոսեցինք շարժման մասին, քննչական կոմիտեն ավելի կոնկրետ տեսանյութեր է հրապարակում, ձայնագրություններ, որ ընդդիմությունը մտադիր էր աբեկչություն իրականացրել, այստեղ իշխանություն զավթել ու պնդում են իշխանությունները, որ իրենք կանխել են մի նոր հոկտեմբերի 27։ Ինչ որքանով են արժանահավատ այդ տեսանյութերը, քանի որ փաստաբանները պնդում են, որ դրանք ընդհանրապես մոնտաժված այսպես հատվածային են։ Եթե ինձ եք հարցնում իմ սուբյեկտիվ կարծիքով, ես ոչինչի չեմ հավատում, ինչ էս իշխանությունը ասում է, անում է կամ մոտիվացնում է, ոչինչի չեմ հավատում։ Եվ ես այդ ձայնագրությունները անգամ ամբողջությամբ չեմ էլ լսել, որտեղ ինձ անգամ հետաքրքիրել չի։ Մեծ հաշվով ինձ Հայաստանի քաղաքականությունը այլևս հետաքրքիր չի, որտեղ չկա քաղաքականություն։ Կա գործընթաց, եւ ես դա այս տաղավարում բազմիցս ասել եմ, կա գործընթաց երկրի կործանման, մեր հայրենիքի ոչնչացման, այդ գործընթացում բոլորը, անխտիր բոլորը, բացառությամբ մի քանի անհատների, ակտիվորեն կամ պասիվորեն ներգրավված են, սա իմ սուբյեկտիվ գնահատականն է։ Եվ այս գործընթացում մնացած ամեն ինչ արդեն թվում է անկարևոր։ Հիմա ուներ արդյոք այդ պոտենցիալը Բագրատ arczepiskopos-ը անելու այն ամենը ինչ մեղսագրվում է իրեն, եթե վերլուծենք։ Ես կարծում եմ չուներ։ Այնտեղ բաներ են գրված, բաներ են ասում, որ հեքիաթների ժանրից է։
Հիմա կարող է այդպիսի բաներ դուրս են տվել, չգիտեմ, կարող է իրական է եղել, կարող է սուտ է, կարող է կեղծված է, կարող է մոնտաժված է, կարող է մասամբ մոնտաժված է, մասամբ իրական է, մասամբ AI-ով է գեներացված, չգիտեմ։ Բայց հոկտեմբերի 27-ի հետ համեմատելը ես համարում եմ բարձրագույն ցինիկություն։ Այսինքն, այստեղ մասշտաբների, ֆորմատների, պատմական հետևանքների հնարավորության պարագայում բան կա։ Եթե հոկտեմբերի 27 ասելով նկատի ունեն իշխանության վերևների հեռացում, ֆիզիկական հեռացում դաշտից, այստեղ միգուցե քննարկման թեմա կա, բայց բարոյական առումով համեմատել, կարծում եմ դա ճիշտ չի։ Հիմա պետական հեղաշրջում, չպետական հեղաշրջում, քանի որ ամբողջությամբ չեմ լսել, չեմ էլ կարող բնորոշումներ տալ եւ չեմ լսել կանխամտածված, որտեղ մի տեսակ զզվանք եմ զգում այս պատմությունից։ Բայց նման ծրագիր պլան արդյոք հնարավոր է ընդդիմություն իսկապես ունենալ, թե ոչ թե աբեկցության, դա բնականաբար հեղաշրջման այսպես։ Տեսականորեն հնարավոր է, բայց տեսեք մի բան ասեմ, հա, եւ կարող են ինձ մեղադրել տարբեր բաներում, անգամ այս ռեժիմի ջրաղացին ջուր լցնելու մեջ, բայց շատ օբյեկտիվ բան եմ ուզում ասել, օբյեկտիվ։ Այդպիսի պլան ունենալ եւ հավատալ, որ դա իրականանալի է, դա ապուշություն է։ Այդ պլանը հղացողների կողմից, եթե իրականում այդպիսի պլանի եղել։ Նկատի ունեք Civic-ում հրապարակված թղթեր։ Այն ինչ որ շրջանառվում է։ Ինչու՞, որովհետև եթե մի քիչ քաղաքագիտական ուղեղ ունես, պետք է հասկանաս, որ առանձին խմբերով, առանձին շարժման բանկամ Հայաստանում հնարավոր չի իշխանապողություն իրականացնել։ Հայաստանում հնարավոր չի իշխանապողություն իրականացնել նաև ընտրությունների միջոցով։ Ինչը ասում են նիկոլականները, որ ընտրությունների միջոցով պիտի իշխանապողություն լինի, եւ եթե ուզում եք իշխանություն փոխել, ընտրություն ոչ չկա այդ հնարավորությունը ընտրությունների միջոցով իշխանապողություն։ Իսկ impeachment-ի հետ կապված իրականացնել, հիմա ասեմ, դա էլ է ապուշություն։ Հիմա ինչպես կարող է Հայաստանում լինել իշխանապողություն։ Եւ ինչի ես մտածում եմ, որ այդ պլանը եթե եղել է, ապա ապուշել այդ պլանը հղացողները։ Եթե չի եղել, ապա դա ծիծաղելի կրկես է այդ դեպքում։ Ինչ մեթոդով, միակ մեթոդը Հայաստանում իշխանապողություն իրականացնելու այսօր այս իրավիճակում դա ժողովրդական 100,000-անոց զանգվածներով, անգամ նրանից ավելի, ինչ մենք տեսել ենք 2018 թվականին, դրանից ավելի մեծ զանգվածներով հանրության, հասարակության ժողովրդի փողոց ելնելն է, հրապարակները լցնելն է։ Բայց հնարավոր է այս իրավիճակում։ Ոչ, հետևաբար ոչինչ էլ հնարավոր չի Հայաստանում։ Իսկ impeachment-ը անգամ առաջարկվեց Միքայել arczepiskopos-ի տեխնացությունը, սակայն նա հրաժարվել է այս պահի դրությամբ։ Ես կարծում եմ ինքը տեսականորեն շատ սխալ արեց, որ հրաժարվեց, որովհետև ընդունելով ինքը կդառնար քաղաքական կերպար եւ գոնե հիմա եկեղեցին կներքաշեր քաղաքական գործընթացի մեջ։ Ինքը դա էլ չարեց, ասաց ես շատ բավարարված եմ իմ դիրքով, կարծես իր բավարարվածության խնդիրն է այստեղ։ Impeachment չի լինելու, դա հնարավոր չի պարզ պատճառով, ձայների համամասնության պատճառով, այս ընդդիմությունը բացարձակ չունի որևէ խորհրդարանական այսպես կոչված ընդդիմություն, ես իրենց չեմ համարում ընդդիմություն, բայց այսպես կոչված ընդդիմությունը շանս չունի որևէ բանի հասնելու։ Մեկ, երկրորդ հերթին, եթե իրենք ուզում են, որ այս իշխանությունը փլուզվի, իրենք ընդհանրապես պիտի մանդատները վայր դնեն։ Բայց իրենք դա չեն անում։ Այսինքն իրենք պիտի ստեղծեն քաղաքական ճգնաժամ, իրենք դա չեն անում։ Իրենք դա չեն անում, եթե ինձ հարցնեք, ես կարծում եմ, որ ճգնաժամ կստեղծվի, ԿՊ մեծամասնությունները շատ հանգիստ ցանկացած նախագիծ կարող են բերել, ընդունել։ Ինչ անել։ Ցանկացած նախագիծ կարող են բերել։ Կապ չունի, եթե մանդատները ընդդիմությունը ամբողջությամբ դնում է, խորհրդարանը լուծարվում է։ Չի կարող խորհրդարանը ըստ սահմանադրության լինել առանց ընդդիմության, առանց այդ ձայների բաների, այսինքն ԿՊ-ն չի կարող մնացած տեղերը լցնել իր падգամավորներով, բան հնարավոր չի։ Այդ մասով էլ է տարբեր քննարկումներ գնում, իրավաբանների մի մասն էլ պնդում է, որ այդպիսի բան չկա ու չի լուծարվել այդ դեպքում խորհրդարանը։ Դե հիմա կարող են պնդել ինչքան ուզում են, իսկ իրավաբաններին ով է ընդհանրապես լուրջ ընդունում դրանց մեծամասնությանը։ Ընդհանրապես ես ձեզ ասեմ մի բան ասեմ։ Փաստաբանները շատ կարևոր մասնագիտություն ունեն, իրավաբանների մասնագիտությունը անչափ կարևոր է։ Եվ Հայաստանում նույնպես կան հրաշալի փաստաբաններ եւ իրավաբաններ, որոնք խելացի են, իրենց գործը լավ են անում եւ այլն եւ այլն։ Բայց կան մի ահռելի թվով փաստաբաններ եւ իրավաբաններ, որոնք չգիտես ինչ են ասում, ինչ են անում, ինչի են ընդհանրապես քթները խոթում քաղաքականության մեջ, որոնք մտնելով քաղաքականության մեջ ստեղծում են աղետալի իրավիճակ եւ հավակնություններ ունեն եւ մտածում են քառակուսի իրավաբանական պոստուլատներով։ Քաղաքականությունը դա
իրավաբանություն չի, առավել եւս դա քառակուսի իրավաբանություն չի։ Այո, Միացյալ Նահանգներում, Ֆրանսիայում եւ այլ երկրներում շատ են իրավաբանները քաղաքական կյանքում։ Եվ որպես կանոն, որտեղ իրավաբան կա քաղաքականության մեջ, այդում եւ արևմուտքում այդտեղ խնդիրներ կան։ Հայաստանում դա աղետալի է դառնում։ Եվ պիտի հասկանանք, որ պիտի փաստաբանը զբաղվի փաստաբանությամբ եւ իրավաբանությամբ, եւ երբ նա մտնում է քաղաքականություն, տեղի ունենում աղետ, մեծիվ մասամբ, բացառությունները չհաշված։ Կրկնեմ, կան հրաշալի փաստաբաններ Հայաստանում, կան հրաշալի փաստաբան իրավապաշտպաններ Հայաստանում, կան շատ լավ մարդիկ, խելացի մարդիկ, բայց դրանք շատ չեն։ Հիմնականում այն պատկերը, որ մենք տեսնում ենք քաղաքականության մեջ իրավաբանների տեսքով իդեմս նրանց աղետալի է։ Այնպես որ թե ինչ են ասում այս հարցերով, ինձ արդեն չի հետաքրքրում։ Եվ վերջում անդրադառնանք նաև հեծի հետ կապված, այսօր նախագիծը արդեն ընդունեցին եւ ասում են, որ հեծում խնդիրներ կա, մարդիկ դժգոհ են եւ ուզում են պետականացնել, ասելով, որ այս բոլոր խնդիրները կլուծվեն։ Այսօր էլ իդեպ Նիկոլ Փաշինյանի գրառման վերաբերյալ ասում է, ովքեր որ հայցի աշխատակիցներին ուղված, ովքեր որ իրենց բանուգործը կթողած կմասնակցեն հավաքներին ի պաշտպանություն Սամվել Կարապետյանի, ապա նրանք կազատվեն աշխատանքից։ Սա միջամտություն չէ՞։ Հա, ասենք միջամտություն է հետո։ Հա, միջամտություն է, պարզ է, չէ՞ որ միջամտություն է մասնաօրենքերության աշխատանքին եւ այլն։ Եվ ինչ ուզում անում է մարդը, ինչ ենք մենք զարմանում։ Մենք նոր ենք իմանում, որ ինչ ուզենա երկրի ղեկավարը կլինի այս երկրում, կառավարիչը երկրի։ Մենք չգիտենք, որ ժողովուրդը թույլ է տալիս նրան դա անել։ Եթե ժողովուրդը թույլ է տալիս, ամեն ինչ էլ անում։ Լսեք, ամեն անգամ այսպեսի հարց լսելուց եւ տալուց առաջ մենք պիտի հիշենք մի բան։ Հանձնվել է Արցախը Հայաստանի ներսից մեկ հոգու կամքով։ Դա միայն մեկ հոգու կամք չի եղել Հայաստանի ներսում, բայց ես խոսում եմ Հայաստանի ներսում եղել է մեկ հոգու վճռական կամք եւ հանձնվել է Արցախը։ Դրանից հետո մնացածը արդեն դատարկ խոսակցություններ են։ Ինչ ուզենա Նիկոլ Փաշինյանը անելու է։ Ինչ ուզենա անելու է։ Այնպես որ զարմանալ, բան, ես կարծում եմ այդ հարցերը քննարկելն էլ ստեղծում է նորմալ իրավիճակի պատկեր։ Նստում են, քննարկում են, զարմանում են, օրինակ ես այստեղ նստած ուրիշ մեկը լիներ, կզարմանար, օй, բան, հա չէ, գիտեք, դա օրենքի կոպիտ խախտում է, դա միջամտություն է, դա անթույլատրելի է, բան, ես ստացվում է թե process-ը նորմալ process է ու մենք զարմանում ենք այդ նորմալի մեջ աննորմալության մասին, չէ, նորմալ ոչինչ չկա Հայաստանում, այն ամենը ինչ անում է այս իշխանությունը, անում է միական, իմ խորին համոզում եմ, սա բացարձակ բռնատիրություն է, փաթեթավորված ժողովրդավար, այս երկիրը Աստված տա մի օր մեկը կարողանա գիրք գրել այս process-ների մասին։ Այս երկիրը լավագույն օրինակն է աշխարհում, թե ինչպես կարող է մի երկիր եւ մի ժողովուրդ մարդկության պատմության մեջ դուրս լինել ամբողջ տրամաբանական process-ներից, պատմության եւ քաղաքականության։ Հետևաբար, արդեն ես դրան եմ վարժվել, ինձ համար դա էլ անսովոր մի բան չի։ Այնպես որ այո, եթե որոշել է իշխանությունը հեծը վերցնելու է։ Հիմա եթե իշխանության մանկլավիկները եւ խոսնակները ներկայացնում են դա, որ Ռուսաստանից մենք ազատագրվում ենք, ռուսական ցանցերը վերցնում են Ռուսաստանից տալիս են Թուրքիային։ Կան այդպիսի կասկածներ, ունեմ ես այդպիսի կասկածներ, այո, ունեմ, որ շատ հնարավոր է, որ փոխանցեն թուրքական վերահսկողությանը։ Ինչ ասեմ, էլի ժողովուրդը անտարբեր է եւ ժողովուրդը համակերպվելու է դրա հետ, որտեվ ի սկզբանե կա որոշում այս process-ներին չընդդիմանալու ժողովրդի կողմից կա այդ որոշումը։ Մնացած արդեն մանր դետալներ են ընթացքի մեջ, մենք ես կարող եմ ամեն շաբաթ գալ այստեղ, մենք խոսենք այդ մասին, բայց process-ից ոչինչ չի փոխվում։ Շնորհակալ եմ զրույցի համար, պարոն Ես եմ շնորհակալ։ Ես հիշեցնեմ, որ այսօր մեր հյուրը քաղաքագետ Հայկ Մարտիրոսյանն է, շնորհակալ եմ մեզ հետևելու համար։